պատերազմի հավանականության մասին ես շատ եմ խոսել, այն շատ ազատ բարձր է, բայց ես չէի ասի, թե վերջին 3 ամսում այն ավելի բարձրացել է, ես դա չէի ասի։ Կարծում եմ այն ինչ տեղի ունեցավ ապրիլի 7-ին Սիրիայում, երբ Միացյալ Նահանգները նախագահ Թրամփի որոշմամբ հարվածներ հասցրել են սիրական բանակին, իսրայելի տղամարդկանց հարվածների մասով, դրանք կարծես թե սթափեցրել են բոլոր աշխարհակրթական կենտրոններին, տարածաշրջանային կենտրոններին և կարծում եմ Ադրբեջանի նույնպես, որտեղ միջով անկանխատեսելիության բավական լուրջ տարբեր արդեն հայտնվեցին Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը։ Ինչ է եթե Օբաման կարծում էր ամիսներով այդ հարցահամապատասխան համաձայնեցնել կոնգրեսի և Սենատի հետ, Տրամփ առաջինը դա կատարեց, հետո արգացեց։ Երկրորդ, Ադրբեջանի ներքին իրավիճակը։ Ես չեմ խոսում սոցիալ-տնտեսական իրավիճակի մասին, որովհետև գիտեք, կտրճապ ազասին շատ իրեր կան։ Ին գնահատականով Ադրբեջանում, համենայնպես բանակում, տեղի ունեցել ռազմական հերաշերման փորձի նախապատրաստում։ Այնպես հետո, ուրեմն, տեղեկությունները, որ մենք ստանում էինք, գիտեք, որ 40-ից ավել բարձրաստիճան զինվորականներ վերաբերվեցին պետական դավաճանության մեջ, նրանցից մի քանիսը անհետացան, մի քանիսը կալադավորվեցին։ Սա իմ գնահատականը խոսում է հենց այդ մասին, եթե Քաշմենք առնում, որ մեր 2.5 տարի առաջ նույնը տեղ ունեցավ անվտանգության նախարարության հետ, որը ըստեղության լրիվ կազմա լուծվեց և նորը ձևավորվեց, ապա եզրակացնում եմ անել, որ Ադրբեջանի ներքին խնդիրներին և կալանային պայքարը դրան գումարած, դարձել են Ադրբեջանի նախագահի համար շատ լուրջ խնդիր, մյուս կողմից աշխարհակարգական այս իրավիճակը, նրան կարծում եմ ինչ-որ սահմանափակումները դնում են առաջ, որպեսզի նա նոր պատերազմ սանձազերծի, նրան գումարած Ռուսաստանի հետ հարաբերությունների որոշակի նոր խնդիրների առաջացում, Ռուսաստանի հետ պայմանները դնում Ադրբեջանի առաջ, զբաղվողի հանձնարարություն դարկա, ըստ պահանջին անդամակցի ունեմ է Եվրազիական արտաքին միությանը, մյուս կողմից հաշվի առնելով, որ այն մրցակցությունը, որ շատ լուրջ գնում է երկու գազային ծրագրերի, մեկը թուրքական ռուս խոսքի մասին է, մյուսը, որ ուղղակիորեն խփում է Ադրբեջանի շահերին և որը փորձում է առաջտանել Ֆիլեմոր Ռուսաստանը, մյուսը տանապ, այսինքն տրանսանատոլյան և տրանսադրիացի ծրագրերի մասին է, որտեղ Ադրբեջանի ներդրումը շատ կարևոր է, սա նույնպես ստեղծում է բավական լուրջակասություններ։ Ուրեմն իմ գնահատականով պատերազմի հավանականությունը մնում է բավական բարձր, բայց հաշվի առնելով նաև անցյալ տարվա ապրիլի փորձը, իսկ եզրակացումը մեկն է, որ չնայած սպառազինությունների այդքան բարձր այս ժամի անհավասարությանը, դիոկուտ Ադրբեջանի, դա բավարար չէ, որ ինչպես Ադրբեջանը կարողանա ադրբեջանական բարելավումների խնդիրները որտեղ առաջացած էր, և դա համարում է նրանց ծրագրերի տապալում, ասում որ կարողական խոսել է։ Հիմա այդ դիսբալանսը շատ ավելի քիչ է։ Հիմա Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը շատ ավելի է պատրաստ, այսինքն 20-ամյա բազմից համաձայն անցած դրա ընթացքում ինքս կանանցար տարի և երկրորդը, որ չկարտեն ասպասելության գործը։ Եթե փորձի հերթական անգամ Ադրբեջանը գնալ նման արկածախնդրությամբ, ես չեմ բացառում, շատ մեծ չէ դրա հավանականությունը, որ կա, որովհետև կարող է Ալիևը իր իշխանությունը դեմի վտանգի այս իրավիճակում։ Չափազանց